մասնակցել է բանավորում ենք, որ Հայաստանի համար նորոր է բացվում։ Երբ չի լինում երկու ճար, խնդիրն են գտնում հնար։ Դեռ մեկ ամիս առաջ անհնարին թվացողն այսօր արդեն իրականություն է։ Երկիրը թևակոխում է զարգացման նոր փուլ։ Հաղթանակի արդյունքները պետք է փայփայել, չթողնել, որ փոշիանան։ Անցյալի սխալները պետք է սերտել նոր սխալներից կուսակցելու համար։ Հավատում եմ մեր երկրի հզորացմանը, հավատում եմ Շիրակի մարզի ծաղկմանը։ Մի քանի օրից կվերադառնամ Երևան, հոգուս ու մտքումս միշտ պահելով հարազատ դարձած իմ Շիրակը։ Ուզում եմ, որ ինձ միշտ հիշեն, որպես Գյումրիում հանգիստ զբոսնող, բոլորի հետ խանութներում հերթ կանգնող և երիտասարդ ցուցարարների հետ մարզպետանի աստիճանի առաջ հանգիստ զրուցող պարզ մարդ։ Մեր համակարգի ողբերգություններից մեկը, դժվարություն չասեմ, ողբերգություններից մեկն է, որ մենք բարձր պարիսպներ էինք շարել պետական աստիճանների շուրջ, փոխաբերական երթևեկում ենք մթեցված ապակիներով, մեքենաներով, որտեղ որ գնում ենք, ուզում ենք, որ մեզնից առաջ մի ժամ առաջ շուտ գնային, խոտերի վրա այս փոշի մաքրային, բոլորի դեմքին ռետուշ անեին, որ բոլորը ժպիտով խոսային և գովերքեին։ Նանով գնացինք ինքնախաբերության, ես ևս մեկ անգամ ուղղակի հասկացա, որ դա չի կարելի, պետք է մարդկանց հետ հանդիպել, խոսել, հաջություն ունենալ, լսել, որ քեզ քննադատում են, երբեմն նաև հայհոյում են, իմանալով հանդերձ, որ այդ քննադատությունների թիրախը, գոնե ուղղակի թիրախը դու չես։ ՀՀԿ-ի համար ոչի բան չեմ կարող ասել, չգիտեմ կազմակերպության կուսակցության ներսում ինչ խմորումներ են տեղի ունեցել, ինչ խմբավորումներ կան, ինչ որոշման են եկել սցենարային պլանավորման, ինչ ռազմավարություն էին ընտրել, ինչ կանխատեսումներ էին արել։ Մենք դեպս կարծում եմ, որ ամսի երկուսը չպետք է գար, որտեղ երեկվա օրը չպետք է բանը հասնել ամսի երկուսին, արդյոք պետք էր։ Որը ցույց տվեց, եթե մարդկանց հետ հաշվի չես նստում, զսպանակը ինչքան շատ սխմես, այնքան ավելի մեծ ուժով հետ կհարվածի։ Դա ցույց տվեց։ Հնարավոր է դուք անկախ Հոյդայի որոշումից ոչ եք հրաժարականի չկացել։ Ուզուտը ուղղակի այն ինչ որ մտածել եք, գուցե ձեր խոհերը այդ պահին, ձեր զգացմունքը ուղղակի, թե ինչ եք մտածում, եթե չէ լինի, դուք ինչպես ուղղակի, ձեր անհատական, անձնական որոշումի ինչպիսի դուք էր։ Մինքալին կդիմեի, բայց վստահ եմ, որ մնացածները կդիմեի, որովհետև իրականությունը դա է պանդրել։